Միջազգային համայնությունը պետք է ճնշում գործադրի Իսրայելի վրա, որպիսի վերջինս դադարեցնի ցեղասպանությունը, որը նա իրականացնում է Գազայի հատվածում։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի ԱԳՆ ղեկավար Հաքան Ֆիդան այն բանից հետո, երբ Անկարան դիմել է արդարադատության միջազգային դատարան միանալու Հարավաֆրիկյան Հանրապետության Հայցի հիման վրա Իսրայելի դեմ հարուցված գործընթացին։ Մենք հենց նոր հայց ներկայացրեցինք արդարադատության միջազգային դատարան Իսրայելի դեմ, Իսրայելը ոգևորված է իր հանցագործությունների անպատժելիությունից, ամենօր սպանում է անմեղ պաղեստինցիների, միջազգային համայնությունը պետք է անի իր բաժին գործը դադարեցնի ցեղասպանությունը եւ անհրաժեշտ ճնշում գործադրի Իսրայելի եւ նրա կողմնակիցների վրա։ Թուրքիան կգործադրի բոլոր ջանքերը այս նպատակին հասնելու համար, գրել է Հաքան Ֆիդանը։